Պարոն Զաքարյան, 2 օր է Նիկոլ Փաշինյանը ուղերձները հղումալի և ին մեղադրանքներ հնչեցնում նույն հռետորաբանությամբ, ինչի մասին ընդդիմությունը շարունակ բարձրաձայնում է, ինչ հետևություն կարելի է անել սրանից։ Հետևություններ վաղուց են արվել, նորություն ոչ մի չկա։ Ցավոք, այս կապիտուլյանտ իշխանությունները շարունակում են իրենց դավադիր ձեռագիրը և իրենց քաղաքականության արդյունքում Հայաստանը կրկին ու կրկին տուժվում է բոլոր իմաստներով, շահերի իմաստով, տարածքային իմաստով, դիրքերի իմաստով, տնտեսական իմաստով, քաղաքական իմաստով, անվտանգային և պաշտպանական իմաստով էլ չեմ խոսում։ Հերթական անգամ ընդդիմությունը ճշմարիտ դուրս եկավ, ճիշտ դուրս եկավ իր բոլոր կանխատեսումներով և զգուշացումներով, հիմա Նիկոլը ասում է այն, ինչ ասում էր ընդդիմությունը վերջին 6-8 ամիսների ընթացքում, որ խաղաղության համաձայնագիր, խաղաղության օրակարգը դրանք կեղծ օրակարգեր են, Ալիևի վերջին ելույթը ամբողջությամբ բացահայտեց, որ չկա նույնիսկ ստորագրման պարագայում չի կարող լինել խաղաղության մասին խոսք, ես խոսքս վերաբերում է չբալանսավորված խաղաղության մասին, այսինքն դու ոչինչ չես անում, խոսում ես միայն խաղաղության մասին, հակառակորդը դիրքավորվում է քո տարածքներում, հակառակորդը խոսում է քո տարածքների նկատմամբ ռազմական վերահսկողություն սահմանելու անհրաժեշտության մասին, հակառակորդը խոսում է քո շահերը որևէ տեղում հաշվի չառնելու մասին, հակառակորդը խոսում է Հայաստանի և Ղարաբաղի ժողովրդի անվտանգության ամենածայրահեղ իրավիճակներում իր շահերն առաջ տանելու մասին, և այս չբալանսավորված քաղաքական ռեգիոնալ իրավիճակում հաշվի առնելով նաև աշխարհակարգային փոփոխությունները և գերտերությունների խառնվածությունը տարբեր ճակատներում, այս իրավիճակում ինչ որ մեկը ցանկանում է թուրք-ադրբեջանական տանդեմի հետ խաղության գնալ, սա աբսուրդ է։ Խաղություն բոլորս ենք ցանկանում, խաղության համար բոլորս ենք խոսում, բոլորս ենք մտածում, որևէ մեկը չի նստած իր աշխատասենյակում կամ իր հարաբերությունների քաղաքական մտորումների մեջ մտածում պատերազմի մասին, սա հիմարություն է։ Խաղության մասին, բայց միայն խոսելը, անել այդ ոչով խոսել և գնալ տարբեր աշխարհակաղակական կենտրոններում տարբեր բաներ պայմանավորվել է, դա հեռացնում է խաղաղությունը, դա վտանգում է խաղաղությունը, առանց այն էլ այս փխրուն և պայմանական հրադադարային ռեժիմները տեսնում ենք արդեն ավելի հաճախակի են դարձել խախտումները և տարբեր դրամաչափի հրազենից ռմբահարումները Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների նկատմամբ։ Հիմա Նիկոլի այս խառնված վերջին 2 օրերի խառնված զրույցը և կառավարության նիստում և այսօր իր գրառումները և կարծում եմ այսօր երեկոյան իր հրավիրած հարցազրույցը, թե ասուլիսը հանրային հեռուստաընկերությամբ հերթական ճղճիմ արդարացման փորձերն է անելու, մեղքը բարդելով Ադրբեջանի վրա։ Ադրբեջանը չի թաքցրել երբեք իր գործողությունները և Ադրբեջանը իր պայմանական շահերն է առաջ տանում, օգտվելով Հայաստանի թուլամորթ, վախկոտ, անհեռատես և սեփական շահերի դեմ տարվող քաղաքականությունից։ Այո, Ադրբեջանին պետք է քննադատել, Ադրբեջանի ապակառուցողական գործողությունները պետք է համաշխարհային քաղաքականության մեջ ի ցույց դնել, Ադրբեջանին պետք է դիմակայել, բայց երբ որ քո ընդդիմությունը քեզ անընդհատ զգուշացնում է, իսկ դու նույն Ալիևի հետ միասին պայքարում ես քո ընդդիմության դեմ, հետո հասկանում ես, որ Ալիևը քեզ հերթական անգամ խաբեց, ու հետո սկսում ես կրկնել այն, ինչ անում է ընդդիմությունը, այդ մարդուն արդեն այլ բան չի մնում, ասելով, որ դու գնում ես երկրորդ կապիտուլացիային, դու գնում ես քո ժողովրդին, քո պետությանը հերթական անգամ խաբելուն։ Ես հիմա չեմ բացառի, որ Աստված մի հարասցե նորից ինչ-որ ռազմական այսպես արկածախնդրությունների ճանապարով ինչ-որ մի խնդիր լուծի, սրանք բերեն ինչ-որ մի փաստի առաջ կանգնեցնեն և հետո պտտվեն ասեն, դե ժողովրդ ջան, ինչ անենք, տեսակ օկուպացրեցին,
Ու հետո իմել 120 քառակուսի կիլոմետր օկուպացիայի փոխարեն խոսեն, չգիտեմ, 220 քառակուսի կիլոմետր օկուպացիայից։ Հասկանում եք, ոչ մի ռեալ իրական գործողություն չի արվում։ Բանակի ռեֆորմներ, անվտանգային միջավայրի ապահովում, հայ-ռուսական հարաբերություններում խորքային գործողություններ փոխշահավետ, հայ-իրանական հարաբերություններում խորքային գործողություններ փոխշահավետ, ամեն ինչը կիսատ-բռատ, ամեն ինչը մակերեսային, փնթի քաղաքականության միջոցով, անպատասխանատու հայտարարություններով։ Ներսում մինչև այսօր մենք ունենք անառողջ մթնոլորտ, անառողջ բառից բուն իմաստով, հավաքական իմաստով հայ ժողովրդի ներքին բարեհոգեբանական միջավայրը պետության ներսում և նրա շուրջ, այդ թվում նաև Սփյուռքում, որևէ կերպ չեն կարողանում սրանք բանալ։ Սրանք կարծես թե իրանք վատ են զգում, որ հայ ժողովրդը լինի համերաշխ։ Սրանք լավ են զգում, որ հայ ժողովրդը լինի թշնամացած ներքին, իրար ինչ ասես, ասեն, չգիտեմ, էլի թալանչի մանգան, կողոպտիշ մանգան, կապիտուլանտ, այս կողմենքում, և դա իրանց դուր է գալիս։ Այս իրավիճակով իրանք իրանք ճղճիմ, ոչնչություն դարձած իշխանությունն են փորձում պահել, իշխանության աթոռին մնան, որ սեփական կաշիները փրկեն տարբեր տիպի իրավական և քաղաքական պատասխանատվություններից, բայց արդյունքում տուժվում է հայ ժողովուրդը, Հայաստանի պետությունը և իհարկե նաև Արցախը։ Շատ լուրջ մարտահրավերների արջևեն նորից կանգնեցրել, առանց այդ էլ եղածը քիչ չէր, հիմա նորից իրոք ավելի խորը, ավելի այսպես ինտենսիվ մտորումների և գործողությունների անհրաժեշտություն ունի Հայաստան պետությունը։ Այո, ռազմական հնարավոր գործողությունների մասին նշեցիք, պարոն Զաքարյան, հնարավոր է ասել, որ դա պայմանավորված է Ալիևի կողմից վերջին շրջանում արվող ռազմատենչ հայտարարությունները ու նաև նրանով, որ նաև դուք նշեցիք, որ Փաշինյանն այսօր ասուլիս է հրավիրել, ինչպես դա արվեց սեպտեմբերի 13-ի դեպքերի ժամանակ։ Գիտեք, Ալիևը ավելի կանխատեսելի է, քան Հայաստանի իշխանությունը, չնայած երկուսն էլ կարելի ասել, որ համաչափ կանխատեսելի են դարձել։ Ցանկացած դեպքում, երբ որ ռուս-ուկրաինական պատերազմում ինչ-որ մի բան խարխլվում է կամ ինչ-որ մի գործողություններ են տեղի ունենում, էական նշանակություն ունեցող, Ադրբեջանը նորից ինչ-որ մի ագրեսիայի փորձ է իրականացնում։ Հիմա էլ արդեն միջազգային ճնշումները և հնարավոր զարգացումները Իրանի Իսլամական Հանրապետության շուրջ Ադրբեջանի նորից ինչ-որ հնարավորություն է տալիս նոր արկածախնդրությունների։ Այսինքն Հայաստանը պետք է հասկանա, ռազմավարական իմաստով հասկանա։ Սա օպերատիվ գործողություններ չի, որ արտանանք միատ տեսնենք ինչ է կատարվել, այդ կատարվածի վերաբերյալ մի երկու բան ասենք, հետո նորից սպասենք հաջորդ օրը տեսնենք ինչ է լինելու։ Բոլոր տիպի հնարավոր սցենարներին պետք է Հայաստանը պատրաստ լինի։ Մենք սրա մասին ենք բազմաթիվ անգամներ խոսել և մինչև այսօր էլ ասում ենք։ Եվ ես, այո, նշեցի, հնարավոր նորից ռազմական արկածախնդրությունների մասին, ցավոք չեմ բացառում, չեմ էլ ուզում, որ հիմա իմ խոսքը որպես այսպես ման, հա, պանիկայի ման առաջացնի, ոչ, դա բոլորովին կարիք չկա դրա, բայց այն սցենարը, այն ձեռագիրը, որը որ Ադրբեջանը վերջին հատկապես այդ պատերազմի ժամանակաշրջանում գործել է, նորից տանում է դրան, նորից ձգտում է դրան։ Հիմա ինչքան պետք է Հայաստանը միշտ տուժողի և միշտ հաշիվը փակողի դերում հանդիս գա։ Եվ ինչու։ Որովհետև հանդուրժում է իր կապիտուլացիոն իշխանություններին, կապիտուլացված իշխանություններին, որովհետև անտարբեր է դարձել ամեն ինչի նկատմամբ։ Մինչև երբ։ Այս սրանք բոլորը հարցեր են ներքին և արտաքին քաղաքականության տեսանկյունից, որոնք որ ցավոք չեն, չունեն պատասխաններ առայժմ և չեն աշխատում օգուտ Հայաստանի Հանրապետության, օգուտ հայ ժողովրդի անվտանգ և բարեկեցիկ ապագայի։ Ապագա ասվածը սրանք աղավաղել են բառից բուն իմաստով, ապագան դարձել են ավելի անորոշ, ավելի վտանգավոր, իսկ խաղաղություն հասկացությունը ընդհանրապես վերածել են տանկ, որ մի քիչ էլ խաղ ապրենք, էլի տանկ, որ մի քիչ էլ խաղ ապրենք, տուժվենք, ստրկանանք, նսեմանանք, որ իբրև թե խաղ ենք ապրում, չկա նման բան, մենք այսօր էլ խաղ չենք ապրում, եթե քո սահմաններին ամեն օր կրակում են,
Եվ այդ կրակոցի ձայնը Ամասիայում չի լսվում, դա չի նշանակում, որ Ամասիայում խաղաղ են ապրում։ Պարոն Զաքարյան, Ադրբեջանը ի դեմս Ալիևի հաճախ է հողորտալով խոսում Հայաստանի ընդդիմության մասին ու անվանելով անգամ ռևանշիստներ, ինչով է բացատրվում թշնամու այս վախը։ Դեք իրոք ռևանշից պետք է վախենալ, որտեղ ռևանշ երկու անկալում կա։ Ադրբեջանի պատկերացրած ռևանշը դա այն է, որ հանկարծ Հայաստանը ուժ չհավաքի և նորից տեր չկանգնի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքին, հանկարծ չամրացնի իր անվտանգային միջավայրը, հանկարծ իր դաշնակից և գործընկեր պետությունների հետ չգա մեկ միասնական ընդհանուր շահերի տիրույթ, լինի կոտրված, լինի նսեմացված, ներսում լինի տարանջատված, բաժանված, թշնամացված, որպեսզի ինքը ինչ ուզենա անի։ Նիկոլի համար ռևանշը վախն է, որ այս անդիմությունը վերադառնալու է և պատժի բոլոր ապազգային գործողությունների համար։ Երկուսն էլ ռևանշից վախում են։ Նիկոլի ռևանշը թողնենք մի կողմ, Ալիևի ռևանշն է, որ շատ ռևանշի նկատմամբ վախն է, որ շատ տարօրինակ է, որովհետև նա իրավունք ունի խոսելու դրա մասին, որովհետև հասկանում է, որ ազգային ուժերը վերադառնան իշխանության, փոխվելու է ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները և կան այդ հնարավորությունները։ Նա էլ լավ գիտի, որ այսօր Ադրբեջանը օգտվում է Հայաստանի իշխանությունների թուլամորթությունից։ Եթե Հայաստանը ունենա նորմալ իշխանություններ, Ադրբեջանը իր ծրագրերի ցանկությունների երևի թե ճնշող մեծամասնությունը ուղղակի չի կարողանալու իրականացնել։ Եվ նոր իրավիճակ է ստեղծվելու ինչպես Արցախի շուրջ, այնպես էլ Հայաստանի անվտանգության, խաղաղության և տարածաշրջանում կայուն զարգացման շուրջ։ Այսինքն Ադրբեջանը նորից նահանջելու է մինչև քաղաքական, ոչ թե տարածքային, քաղաքական այն դիրքերը, որտեղ որ իրեն հնարավորություն չի տրվելու տարածաշրջանում եղանակ ստեղծել։ Եվ օգտվելով նաև հնարավոր աշխարհակաղակական զարգացումներից, Հայաստանն այսօր շանս ունի տարածաշրջանում ամբողջությամբ բալանսավորել բոլոր տիպի շահերը, որովհետև Հայաստանում են խաչվում այդ շահերը։ Եթե Հայաստան ունենա նորմալ իշխանություն, Հայաստանը մեծ հաշվով կօգտվի դրանցից։ Եվ ոչ միայն կօգտվի, այլ նաև ամբողջությամբ իր ձեռքը կվերցնի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ճակատագիրը։ Եվ անվտանգության իմաստով, և քաղաքական իմաստով, և կարգավիճակ իմաստով, և այստեղ Ռուսաստանի Դաշնության հետ մենք շատ մեծ անելիքներ ունենք։ Շնորհակալ եմ։ Սա է Ալիևի վախերը։